Լևոն Տեր-Պետրոսյան, ամեն մի հարցունի մենք պատասխան, հիմա կասեք ինչ է փոքրատարերով գրված, անասունների անունները գրվում է փոքրատար. Պարզաբանենք այս մարդու այլ հատկություններ, որպեսի ձեզ հասկանալի լինի, թե իրականում Հայաստանում այսօր ինչ է կատարվում, ինչ է եղել այս 30 տարիների ընթացքում և ինչ է կատարվում. Փչացման կատարյալ ձևը, ով է այս մարդը? Սա մարդ չէ, սա տականքի մեկն է, նշեմ նրա բոլոր կատարածները ես ասել եմ տարբեր ֆիլմերում, միայն այստեղ մի բան, ամեն մի մարդ, որքան էլ որևէ մեկին սիրի կամ ատի, գոնե իր մորը սիրում է Աստծո պես, և մոր հայրենիքը լինելով Հայաստանը, թեկուզ իր մայրը պոռնիկ էր, այսպես թե այնպես նա պարտավոր էր պաշտպանել այդ հայրենիքը, եթե իրեն նշանակել էին այդ հայրենիքը նույնիսկ քանդելու համար. Եվ նրա ցուրտ ու մութ տարիներ, այդքան մարդասպանություններ, տեղահանություններ, սրան էստեղ, նրան էնտեղ, այդ բոլորը թողնենք մի կողմ, վերցնենք միայն մի հարց, թե ինչու է այսօր Հայաստանը այդպես անտարբեր, երբ որ ոչնչանում է մեր պետականությունը, մարդիկ չգիտեն ինչ անեն։ Այն մի 100,000 հոգին, որոնց ձեռքում է գտնվում սրա նվիրած կամ տված փողերը, մի մասը իրեն են վերադարձրել, մի մասով հարուստներ են կոչում այդ մարդիկ, իրականում ինչ է կատարել այս տականքը դրանց հետ։ Սովետական Միության ժամանակ բոլորդ էլ լավ կհիշեք, որ հայերի մեծ մասը, հատկապես Երևանում Դեմիրճյանի ժամանակ, կոշկակարությամբ կամ ծաղիկներ էին տանում Մոսկվա վաճառում, այնտեղից ապրանքներ բերում Հայաստան վաճառելու։ Եվ ոչ թե Արցախի կամ Հայաստանի ոչնչացման կամ Սովետական Միության ոչնչացման հարցը, դա 90-91 թիվն էր, այդ դերասանությունը Ելցին, Գորբաչով և այլն, այլ հենց այդ ժամանակներից կատարվում էր, և այդ ժամանակ, ինչպես նշել եմ, արդյունաբերական բարձր զարգացած երկիր Հայաստանին պետք էր ոչնչացվել։ Դրա համար նաև բացի արդյունաբերությունը, գիտությունը, տեխնիկան զարգանալը, նաև այդ մարդիկ մեծ գումարներ էին աշխատում Հայաստան, Մոսկվա և այլ վայրեր, որտեղ կար Հայաստան բերելու և իրենց ապրանքները տանելու, տեղ տանում վաճառում և գալիս էին, բայց նրանց մի մասին, մոտարապես 65-70%-ին հրավիրում էին ԿԳԲ հարցուփորձանում և տալիս թղթեր ստորագրելու, մի մասն էլ առանց հասկանալու, որ ինչ է ստորագրել, այդպես էլ այդ մարդիկ ընկան Լևոն Տեր-Պետրոսյանի թակարդ։ Լևոն Տեր-Պետրոսյանը ԿԳԲ-ի արխիվները ուղարկեց Մոսկվա, միայն մեկ հանրապետություն Հայաստանն է, որ այդպիսի քայլի է դիմել։ Եվ այնտեղից գալիս էր ցուցակները, ովքեր են ստորագրել, և Լևոնին էր տրվում դրանք, նորից վերադառնում այլ ճանապարհներով։ Ճանապարհներն էլ գիտենք, ճանապարհները չասենք։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը կանչում էր օրինակի համար Դոդի Գագոյին, որքու վրա այսքան գործ կա, ԿԳԲ-ում այսքան բան է ստորագրել, հիմա էլ պետք է աշխատես ինձ համար, թե չէ այդ ամենը ջրի երես դուրս կգա։ Դոդիկը վախենալով, որ իրեն պետք է ասեն, ինչպես Հայաստանում է ընդունված լրբի լակոտ կամ փչացած, այդ բառը չասեն, և պետք է իրեն փչացնեն իրոք, անցնում է Լևոնի կողմը, նույնը Նիկոլը, որ Նիկոլ էսքան փողես վերցրել, էս արել, շանտաժներ էս արել, նույնը Նիկոլին ԿԳԲ-ում մի քանի թուղթ ստորագրել տալուց հետո, այսօր Նիկոլին դրել և օգտագործում են, որպեսի Նիկոլը Հայաստանը վաճառի, ոչ թե վաճառի,
սկուտերի վրա նվեր տա Ռուսաստանին։ Ա թե ով է Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ դրա համար եթե մենք դիտարկում ենք այսօր թե Նիկոլը ինչ է կատարում, դա Նիկոլը չէ։ Եթե Լֆիկն է լուրջ, դա Լֆիկը չէ։ Եթե Հայաստանի ունևորների 99%-ը դուրս չի գալիս միավորում ազգին, դա այդ մարդիկ չեն, դա բոլորը Լևոնն է։ Ինձ թվում է հասկացաք մեխանիզմը, ինչպես է այդ կատարյալ մեխանիզմով դրվել հետագայում փչացրել ազգին։ Այն մարդիկ, որոնք մաքուր էին և ունեին հնարավորություն, այդ մարդիկ Հայաստանից դուրս եկան մութուցուրտ տարիներին, իսկ նրանք, ովքեր այդ ԿԳԲ-ի թղթեր ստորագրածներն էին, ընկան Լևոնի թակարդը, և այսօր Լֆիկներ, Դոդիկներ, Շմայսներ և այլն, դրանք մոտավորապես 100-120,000 ընտանիքներ են։ Ընտանիքի անդամներ են, բոլորը միասին վերցրած, որոնց ձեռքում է Հայաստանում գտնվող գումարների չհաշված Լևոն Սերժ Ռոբերտ Նիկոլ, չհաշված սրանց մի քանի միլիարդները, որ տարել են մինչև 123 միլիարդ միայն իրեն ձեռքում, այդ մարդիկ Լևոնի շնիկներն են, Լևոնը ինչ էլ ցանկանա, կարող է նրանց ասել, և նրանք կկատարեն, որպեսզի չբացահայտվի, թե իրենք ով են, թե իրենք ԿԳԲ-ի թղթեր են ստորագրել, ԿԳԲ-ի անդամ են, ԿԳԲ-ի գործակալ են և այլն։ Հիմնականում ԿԳԲ-ի գործակալը ինքն է, իսկ այդ մարդիկ շփոթման, մի մասն էլ գրագիտություն չունենալով և չհասկանալով, ստորագրել է, որ իբր միայն ծաղիկներ եմ տարել վաճառել, տվել են նման թուղթ կամ կոշիկ եմ տարել վաճառել կամ այնտեղից բերել եմ կաստյումներ վաճառելու, իսկ տակում, որ համաձայն եմ լինել ԿԳԲ-ի գործակալ, այդ մասը նույնիսկ չեն էլ կարդացել, ԿԳԲ-ի աշխատողը տվել է, նրանք ստորագրել դուրս են եկել։ Ահա թե ինչպես են թակարդը ընկել Հայաստանի այդ 120,000-ը, և չեն կարողանում դուրս գալ, ոչ միայն չեն կարողանում դուրս գալ, այլ երկիրը իրենց ոտքերի տակից էլ է փախչում, և ամբողջ աշխարը զարմացած է, թե ինչ է քնած հայ ազգը։ Այն մարդիկ, որոնք հնարավորություն չունեն դուրս գալուց, նույնիսկ սրանց է Լևոնը ստիպում, որ ծեծ են ջարդեն, սրանք դուրս չգան, չմիանան օրինակի համար Բևեռին։ Այդ ամբողջ մեխանիզմը Լևոնի փչացման աշխատում է այդպես։ Եվ սրանով ինչ եմ ցանկանում ասել, սրանով ցանկանում եմ ասել այն հայերին, որոնք սովետական տարիներին պատահաբար նույնիսկ անհրաժեշտության դեպքում, եթե ստորագրել են, նրանք չեն հանդիսանա ազգի դավաճաններ կամ գործակալներ, եթե այսօր ազգի ծանրագույն պայմաններում նրանք իրենք չթքեն իրենց հայրիկ Լևոնի երեսին և չմիավորվեն, կարող են միավորվել այլ խումբ կազմել և փրկել հայրենիքը։ Այդ մարդիկ այսօր ունեն շանս, և բոլորը պետք է հասկանան, որ այդ մարդիկ են միայն խոչընդոտը, այն մեծ քարը դրած հայոց շարժիչի մեքենայի տակ, որը չի թողնում առաջ շարժվել մեքենան, իսկ այդ քարի դիրքում մնալով հրահանգը տալիս է այս տականք, ինչպես նաև Նիկոլին վերջերս տված իր հրահանգը, թուրքերի հետ լինել եղբայրներ, էսպես անել, Զանգեզուրի հարցը, այս տարածությունները տալ և ցանկացած հարց, նա ելույթ է ունենում այն պահին, երբ որ իրեն պետք է, որպեսի Հայաստանի կործանման համար այլ քայլ կատարվի, նույնը այս օրերին ելույթ ունենա, ունեցավ այս լրբի լակոտը։ Այստեղ, եթե մենք քննարկում ենք այս ոչնչությանը, ապա սա ոչնչություն է, հիմնականում սա, այստեղ սա է խաղացողը Հայաստանի կողմից, իսկ այստեղ սա նույնպես ինքը չի հասկանում, որ ոչնչություն է, օրինակ Նազարբայևը մի ամերիկյան սենատորի մոտարապես 4 տարի առաջ ասել է այսպիսի բան,
Ես լավ էլ հասկանում եմ, որ այսօր ունեմ միայն մեկ տեր, դա Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ ցույց եմ տալիս, որ Ռուսաստանի հետ լավ եմ եւ նրա հետ բարի դրացական եմ, քանի որ հարևան է, բայց եթե սրանք միավորվեն, ապա այդ դեպքում ես գիտեմ, որ ես ինքս ոչ միայն Ղազախներն են կորցնում, այլև ես ինքս եմ կորցնում իմ թակավորական աստիճանը կամ իշխանական աստիճանը։ Նույն այսօր Ալևը լավ էլ հասկանում է, որ Էրդողանի ու Պուտինի արանքին ինքը զոհաբերվելու է։ Էրդողանն էլ է լավ հասկանում, որ այդ անծայրածիր տարածությունում Էրդողանին ներ են քաշելու դրա մեջ և Էրդողանը ոչնչանալու է։ Եվ այստեղ շեշտեմ նաև մեկ բան, որ դա Էրդողան Պուտին հանդիպման գախնի հանդիպման ժամանակ է տեղի ունեցել։ Էրդողանը ասել է, որ ես մնամ եվրոպական կողմում, որպեսզի նոր տեխնոլոգիաներ եւ այլն կարողանանք ստանալ։ Իսկ եթե ասնում եմ քո արդեն բոլորիս համար մեծ մեր պետությունը, ապա այդ դեպքում Եվրոպան աշխարհը փակում է դռները մեր առաջ եւ մենք կհայտնվենք 1980 թվականի Լեհաստանի իրավիճակում, խանութներում կլինի միայն քացաղ եւ մարդիկ սովամահ կլինեն, երբ որ ընդունում են ռուսական կառավարության բոլոր հրահանգները, ինչը նույնպես կատարում է Հայաստանը։ Եվ այսօր այս լրփի լակոտը ոչ թե Ալիևն է ցանկացել Ղարաբաղը եւ այլն ամբողջությամբ, այլ ինքն է դա ստիպել նաեւ Ալիևի, որ կամ Շուշին էլ պետք է ուզես, Հադրութն էլ, Հայաստանի ես մասն էլ, եթե չէ Արցախը չեմ տալիս։ Եվ այսօր շարը գցում է Նիկոլի վրա, որ ինքը ուզում էր միայն 5 շրջանները, տար մնացածը մնար Հայաստանի։ Այստեղ հարցը այլ ձևով է դրվել։ Պուտինը Ալիևին ասել է, որ դու պետք է մտնես միութենական կազմի մեջ, բայց Ալիևը ասել է, կմտնեմ միայն այն դեպքում, երբ որ Արցախ, Ադրբեջանը կլինի այսպիսին, եւ Պուտինը ասել է, որ ինձ պետք է նաեւ Զանգեզուրով Թուրքիա կապը։ Այստեղ հարցը նաեւ որպեսի Իրանին կտրեն, Իրանին թույլ չտան, որպեսի իրանական նավթը վաճառվի։ Բայց այսօր ամերիկացիներին ձեռք է տալիս ոչ թե ղազախական, ադրբեջանական, ռուսական նավթը, այլ ձեռք է տալիս իրանական նավթը, եւ սրանց արդեն գցում է երրորդ կարգի ոչնչացման երկրների մեջ, որը իրեն ձեռք է տալիս, որքան թուլացնի, այնքան իր օգուտը։ Եվ այսօր ինչ է կատարվում, Պուտինը ինչ է խառնվել իրար և Նիկոլին կանչում է, Նիկոլն է Լևոնի լակոտը, որպիսի ստորագրի, որ Զանգեզուրը տալիս է կամ նույնիսկ Հայաստանը դառնում է Ռուսաստանի, Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանում, նույնիսկ այդ մասին արդեն Ռուսաստանում կազմվել է և Նիկոլն էլ տեղյակ է, թե ինչպիսի տեքստ ունի դա։ Իսկ այժմ խոսենք, շատ կարճ եմ խոսում այսօր, խոսենք իրականության մասին, թե ով կհասկանա, կհասկանա այս մասից սկսած, թե ինչու են այսօր Հայաստանում անտարբեր, ով չի հասկանա, դա իրենց գործն է։ Եվ այսօր, եթե մենք քննարկում ենք իրականությունը, ապա իրականությունը այսպիսին է։ Այդ իրականությունից մենք հեռու չենք կարող փախչել, և իրականությունը հուշում է այսպիսի մի բան, որ այստեղ արդեն Ռուսաստանին այսպես կտրել են, և Ռուսաստանը չի կարող, այսպես կտրել են, և Ռուսաստանը չի կարող, միայն Բելարուսն է մնում Ռուսաստանին, իսկ Բելարուսն էլ չի կարող երկար տևել, Բելարուսին էլ նույնպես անգլոսաքսերը կվերցնեն։ Եվ այսպիսով Ռուսաստանը
Այստեղ եթե մենք վերցնում ենք Վրաստան, այս մասում Վրաստանը, Ռուսաստանը այսպես փակվում է, այսպես Ռուսաստանը փակ է, միայն իրեն մնում է Բելարուսիան այստեղ, իսկ Բելարուսիան էլ փակ է այս բոլորի կողմից, Բելարուսիան մի փոքր մասով, 25%-ով միացած է Ռուսաստանին, ինչպես նաև Կալինինգրադի մարզն է անմիջապես հեռու Ռուսաստանից, Պրիբալտիկանի արանքում, և այստեղ արդեն սկսվում են այն երկրները, որոնք ռուսներին չեն սիրում, և դրա համար Բելարուսիան էլ է վտանգի տակ, իսկ Ռուսաստանին մնում է այսքանը, և Ադրբեջանը դա ժամանակավորապես է. Սև ծովով նա այսպես դուրս գա Թուրքիա, իրեն ձեռք չի տալիս, միայն Բոսֆոր Դարդանել, և եթե նույնիսկ գա այստեղ ինչ-որ մի պորտ կառուցի այստեղից, իր գնացքները շարժվեն, նույնպես դա ձեռնտու չէ իրեն, իրեն ձեռնտու է, որպեսզի իրեն գնացքները այսպես անցնեն կամ Թուրքիա, և միևնույն ժամանակ Իրանի ճանապարհը կդրի այստեղ. Ինչի համար է դա հարկավոր Ռուսաստանին, եթե Ռուսաստանը Սիրիային Թուրքիայի հետ ոչնչացրեց, նավթային պաշարները գողացան երկուսն էլ, նույնը կատարում են նաև Իրանի նկատմամբ, Իրանին բլոկադա են ենթարկում այստեղ, վաճառում են իրենցը, ղազախական, թուրքմենական, ազերական, ռուսականը այս ճանապարհով վաճառում են, որպեսի գոյատևեն, քանի որ այստեղ Պուտինի հարցերը Ուկրաինայում հաշվարկները սխալ դուրս եկան. Եվ այսօր օդ ու ջրի պես անհրաժեշտ է, որպեսի Զանգեզուրը կտրեն. Իսկ ինչ է անհրաժեշտ անգլոսաքսերին Զանգեզուրը? Ինչ են նրանք այսօր միակ հարցն է, որով նրանք այսօր բոլոր իրենց գործողություններով նման է մեր ուզածին. Այսպես նրանք կտրել են միայն Բելարուսիային թողնենք առայժմ, այսպես կտրել են ամբողջ Ռուսաստանին. Այստեղ մնացել են այս մի քանիս. Իսկ եթե սրանք կարողանում են այսպես միավորվել, Կասպից ծովն էլ իրենց վերցնենք, այսպես միավորվել և այսօր Պակիստան, Աղվանստան նույնպես նրանց հետ նաև գործակցում են, արանքում մնում է միայն Իրանը և այսպես Չինաստանի հետ այսպես վերցնելով, միգուցե նաև Հյուսիսային Կորեան, աշխարից կտրվում են և թեկուզ վատ ապրեն, կարողանում են իրենք առանձին ապրել. Եվ այդ կապը բոլոր ժամանակներում, և եթե նշտեն էլ չլիներ, անգլոսաքսերը չէին տալու, սա այստեղի պատն է, որպեսի թույլ չտա այս կողմից այն կողմ, և սա ամենակարևորն է անգլոսաքսերի համար, մենք նույնիսկ ուզենք, թե չուզենք, նրանք այս բոլորը կատարելու են. Այժմ նրանք լուր են, քանի որ տրված չէ. Տալու դեպքում կտեսնեք Նիկոլ, Միկոլ, բոլորը, Էրդողան, Ալիև, Պուտին, բոլորը ասնելու են անկյուն և պատիշ կանգն են. Եվ այսօր ժամանակն է, որպեսի այդ մարդիկ, որոնց ասում եմ, որպեսի դուրս գա, քանի որ այս Զանգեզուրը կրկնում եմ, եթե նժդեն էլ չազատեր, անգլոսաքսերը երբեք չէին թողնելու, որպեսի սա միանար, այդ թուրանը կառոցվեր, քանի որ Ռուսաստան կոչված տարածությունը ռուսները իրականում ոչ թե դրանք են, եթե մենք ասում ենք Ռասիա, ապա դրանք ուկրաինացիներ, իսկ սրանք կալմիկներին եթե անենք և էստեղ և Սև ծովի ափին մի քանի ազգատեսակներ անենք, ապա այս բոլորը թաթարամոգոլական
ցեղախմբերը եւ այստեղ աղքատության եւ ոչնչացման ճանապարհին են նրանք կանգնած։ Դրա համար նրանց այս միավորումը, թե սրանք կսատկեն, թե ինչ կլինեն Պուտին, Էրդողան եւ այսպիսով նույնիսկ սոց երկրները վերցնելով, նաեւ այս մասով այսպես միանալով, նրանք աշխարի 1/5-ից ավել արդեն 1/6-ից ավել վերցնում են եւ սկսում արդեն հարձակվել մյուսների վրա, քանի որ միայն հարձակողական ձևով նրանք կարող են իրենց պաշտպանել։ Եվ դա պատահական չէր, որ Պուտինը անմիջապես Հայաստանի հարցից Հայաստանի դարձավ ամենամեծ վտանգը, քանի որ դա իրեն շահերն է։ Եվ ամենաազնիվը Ալիևն ու Էրդողանն են, որ միշտ խոսում են ճշմարտությունը, թե ինչ պետք է կատարել։ Եվ սա է իրենց հարկավոր։ Հիմա հարցերին պատասխանեմ, որպեսզի պարզ լինի։ Պուտինը Հայաստանի Հանրապետությունը կպաշտպանի, թե ոչ։ Պուտինը Հայաստանի Հանրապետության հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Պուտին կոչված է Ռուսաստանի հետ էլ նույնպես կապ չունի։ Պուտինը դրված է որպեսի քանդի և ստեղծի երրորդ համաշխարհային պատերազմը։ Ձեզ ինչ է թվում, լետենանտին Գերմանիայից կիսատակլոր կեղտոտ չորերով բերեցի և Ելցինը 1 գիշերվա մեջ ասեց, խնդրեմ, դուռնել բացեց, արի այս կաբինետում նստի։ Ձեզ ինչ է թվում, եթե նա հրանք չուներ վերևից, այդքանը կկատարեր Ելցինը կամ այլ մարդ չկար պետք է տային այդ լրտես շահորդում, որը 99%-ով սուտ է խոսում, բոլորն էլ գիտեմ, որ նա սուտ է խոսում, բոլոր հարցերում սուտ է խոսում։ ԱՄՆ-ի շահը Հայաստանի Հանրապետության հարց, ԱՄՆ-ի և անգլոսաքսերի շահը միակն է, որ համընկնում է, որպեսի Հայաստանը ոչ թե լինի այսքանը, այլ Հայաստանը լինի այսպիսի։ Եվ այս մասը, Վիլսոնի Հայաստանը, և դա պատահական չէ, որ այդ թվականներին, 1900-ական թվականներին Վիլսոնի հարցը և այլն, և ազգերի լիգան Հայաստանի համար գծել են այդ քարտեզը։ Զանգեզուրի իմաստը, Զանգեզուրը եթե թողնում են Հայաստանն են վերցնում, ապա նույնն է կատարում։ Մի ազգի ընդհանրապես կտրելով պետականությունից, դա դժվար է, քան նրա մի մասը, որը ճանապարհ է, դրա համար Զանգեզուրը ավելի կարևոր է, քան Հայաստանի հարցը, քանի որ Հայաստանի հարց բարձրացնելու համար, այսինքն մարդուն ծեծելը ավելի քիչ է դատվելու, քան մարդուն սպանելը։ Եթե սա վերցնենք մարդուն ծեծելը, իսկ սա սպանելը, ապա սպանելու դեպքում նրանց դատավարությունը ավելի վատ կլինի։ Դրա համար նրանք, ռուս, ազերի, թուրքերը փորձում են այս հարցը այսպես լուծել Զանգեզուրով։ Ինչ է սպասվում? Սպասվում է, որ Նիկոլը կստորագրի և այդ խառնաշփոթությունից հետո կլինի նաև անգլոսաքսերի շատ կոշտ պատասխանը ոչ միայն Նիկոլին, այլ Պուտինին և բոլորին, և թալիշները հնարավոր է, որ անգլոսաքսերը պատրաստում են նաև նրանց միանան Իրանին։ Սա արդեն 2 շաբաթվա լուր է, որը շատ խիստ ձևով անգլոսաքսերը դրել են այս հարցը նաև։ Ադրբեջան մինչև 30-ական թվականները ըստ անգլոսաքսերի պետք է չէ, որ լինի։ Ատոմային պատերազմ կլինի, եթե նոր կովիդը դեկտեմբերին չընդունեն և մարդիկ հասկանան, որ դա բլեֆ է, այդ դեպքում Պուտինը կսկսի ատոմային պատերազմը։ Իսկ նոյեմբերի 7-10-ը Պուտինը կստանա իր գլխավոր հարվածը Խերսոնում, Ուկրաինայում անգլոսաքսերի կողմից պատրաստված նոր թակարդի
դեպքում։ Եվ այն հարցը, ինչու չէ ռուսները, թուրքերը Ադրբեջան, Վրաստան միացնում և Հայաստանը կտրեն էսպես Իրանի հետ մնա դրսում, այդ դեպքում, եթե Վրաստանն են վերցնում, ապա Իրան Հայաստանով անգլոսաքսերը կարողանում են Վրաստանին ազատել, իսկ եթե Հայաստանն են վերցնում, Վրաստանը մնում է տուպիկի մեջ և Վրաստանը ավտոմատ դառնում է նրանց մասը, այսքանը։ Եվ վերջին 17-նյակի գիտեք ու մասին է խոսքը, լավագույն հնգյակի վերջին չորեքշաբթի օրը տեղի ունեցած նրանց հանդիպման մասին է հիմնական այն, որ ցանկանում եմ ասել, ըստ մեր մարդու ունեցած տվյալների, նրանք կհամբերեն այնքան, մինչև Հայաստանի ոչխարները ստանան Պուտինյան ազերական և թուրքական յաթաղանը, մի մասը արդեն արունակալ ոչնչանան, Նիկոլ Միկոլը փախչեն, նոր այդ դեպքում խնդրեն իրենց և իրենք էլ գան ամենավերջում ազատելու, և որ արդեն մարդ էլ մնացած չի լինի։ Ինչ եմ ասում, քանի որ նրանք խիստ զայրացած են, կարևոր հնգյակի մարդկանցից մեկի խոսքը հատկապես հենց այս մասին էր, որ նրանց կարծիքով Հայաստանի էլիտան սրանք են ումբլևոնը փչացրել է, էլիտան նրանք չգիտեն, որ այդ էլիտան դրսում 90-ականներին դուրս եկած հայերն են, ոչ թե սրանք, և նրանց համար անհասկանալի է, թե այս էլիտան ինչ է լուրջ և ինչ է ռուսամետ, և որ տեսնում է ինչ է կատարում։ Դրա համար խելքներդ կամ գլուխներդ կհավաքեք, կամ ես ընդհանրապես խոսելու ցանկություն էլ չունեի, այլ միայն մի քանիսի խնդրանքով, թե ինչ է Հայաստանում այդպես, քանի որ այս տականքն է փչացնում հիմնական այդ բոլորին, սկսած նույնիսկ Սերժիկ Մերժիկից, եթե Սերժիկ ու Ռոբիկին անենք այդ թուրքական ազերական լրտեսներին, ապա այս թուլին և մնացածին փչացնողը և շանտաժանողը ինքն է, և վերջում կհասկանաք, որ միայն ձեր ոչնչանալուց հետո կամ քրդերին կտակ, կամ Թուրքիայի մուսուլմանացած հայերը կգան այստեղ։ Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, ամեն անգամ վերջի նորությունները լսելով 17-նյակի կամ հնգյակի, կարելի ասել ցանկացած այի սրտից, ինչպես մեր պետք է այրուն կատար, թե ինչ է մեզ սպասում, քանի որ չկա այն բռունցքը, չկա այն հզոր ուժը, որ ոտքի կանգնի և տապալի ռուսական այդ ճղճիմ նիկոլական լևոնական մեխանիզմը, այսքանը։